Իսկ ինչ վերաբերում է այդ կոչումներին, դե ինչպես ամեն ինչը ավելվում է, այդպես էլ, գիտեք, իրենք թույնով են լցված հայ ժողովրդի նկատմամբ, եւ ամեն ինչ անում են, որպեսզի հայ ժողովրդին այսպես ցավ պատճառեն, կամ չէ մի տհաճ իրավիճակ ստեղծեն։ Ես ուզում եմ ուղղակի մի հարց ուղղել այդ դատավորները, որոնք այդպես հանիրավի ձևով դատում են մեր լավագույն զավակներին, միթե բոլորովին խղճի զգացում չունեն։ Դա թշնամություն է, դա ուղղակի վիրավորանք են հասցնում մեր ժողովրդին։ Գարեգին Նժդեհ այնպիսի մեծություն է, որ նրան այդ ողորմելիները, որ որոշել էին ինչ-որ տհաս գործողություններ անել, որևէ ձևով նրա մեծության վրա չեն կարող ազդել, որտև նա անսահման մեծություն է։ Իսկ ով է Իսրայելի դեսպանը, որ իրեն թույլ տա ասել, որ պետք է ապամոնտաժել, ով է նա մեր երկրի համար, թող գնա իրենց երկրում ինչ-որ մեն ապամոնտաժեն կամ չապամոնտաժեն։ Երազանքների գիրկը չընգնեն, Հայաստանը կա և Աստծո նախախնավությամբ պետք է լինի հավերժ։